Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Եվ շարունակենք հաջորդ հարցը Մարիամ Հարությունյան, Agence France Press գործակալությունից, AFP գործակալությունից, խնդրեմ Մարիամ։ Բարև ձեզ, ես վիդեոյի խնդիր ունեմ, բայց ձայնս լսում եք դուք։ Լսում ենք, ամեն ինչ կարգին է, խնդրեմ խոսեք։ Բարև ձեզ, Սրբազան, իմ հարցը այսպիսին է. Ինչպես եք պատրաստվում հասնել իշխանապողության, եթե այսօր տեսնում ենք, որ լայն մասաներ դուրս չեն գալիս փողոց, այսինքն փողոցի ճնշմամբ նման հաղթանակի հասնելը մի քիչ շատ դժվար է թվում, եւ ինչ փոփոխություններ կանեք, եթե իշխանապողություն հաջողվի Ադրբեջանի հետ բանակցությունների սեղանի շուրջ, ինչ փոփոխություններ կմտցնեք այդ բանակցություններում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Մարիամ։ Ուրեմն նախ պետք է ասեմ, որ շատ համաձայն չեմ ձեզ հետ, որ ժողովուրդը կամ մասաները դուրս չեն գալիս փողոց, բավականին լայն աջակցություն ունի այս շարժումը, եւ կա եւ տեսանելի կողմը, եւ անտեսանելի կողմը։ Բնականաբար մեր գործողությունները միտված են նրան, որ ի վերջո լայն զանգվածների արկայությունը եւ ներկայությունը ավելի շատ, ավելի թվով զգալի դառնա։ Իսկ ինչ վերաբերում է բանակցություններին, այսօր բանակցություններ գոյություն չունեն։ Այսօր գոյություն ունի ուժի պարտադրանք, թելադրանք, եւ արդեն վերջին դեպքերն էլ դրա մասին են խոսում։ Այս սահմանազատման կամ սահմանագծման գործընթացը տեղի է ունեցել բոլոր իմաստներով, բոլոր ասպեկտներով, խախտումներով, թե օրինական դաշտում, թե տրամաբանական դաշտում, թե բարոյական դաշտում, թե քաղաքական դաշտում, թե անվտանգային դաշտում, եւ այսօր նաեւ տեսնում ենք, թե ինչպես Ադրբեջանի իշխանությունները պարզապես խոսում են պարտադրանքի եւ սպառնալիքի լեզվով։ Վերջին օրինակը, օրինակ, խաղաղություն չի լինի, եթե սահմանադրական փոփոխություններ չլինեն։ Հետեւաբար մեր խնդիրն այն է, որ այս գոյություն չունեցող բանակցությունների ֆոնի վրա մենք իրական բանակցությունների մեջ մտնենք, իրական օրակարգով եւ իրական բանակցություններով։ Ես համաձայն չեմ, եւ արդեն դա տեսանելի է, որ որևէ կերպով բանակցություններ գոյություն են։ Բանակցություններ չկան այսօր։ Մեր կարևոր հանգամանքն այն է, որ մենք պատրաստ ենք եւ բանակցությունները իրապես դարձնելու իրական եւ բազմակողմանի։ Շնորհակալություն, արձագանք, Մարիամ։ Շնորհակալություն, ճանաչեմ արձագանք։